10-րդ օր բահոց Կոհություն եւ պարկ Աստուն բահկի բոլոր օրերի համար Արտընցանք Կոհություն հայտնենք Աստուծո որ դարձյալ խաղաղությամբ բացվեցավ շնորի լույսը եւ ողորմության թուրը Գնահատենք այս երևույթը ամենայն լրջությամբ եւ նույն լրջությամբ շարունակենք մեր բահկի օրերը որոնց համար մանտագունի հայրավեդը այսպես կսե։ Արդ բահկի 40 օրերը կգոչվին մեկ օրվա անվամբ, ուրպատ։ Իսկ մենք գիտենք, որ դարվա համարյա բոլոր ուրպատ օրերը բահոց օրեր են և առավել խիստ է ավակ ուրպատ օրը մեր դիրոջ թաղման գարկի պատճառով։ Եթե բահկի անունը ուրպատ է, ուրեմն այն գենտատրե բացաճ լրջություն եւ մեծակույն ուշադրություն։ Չնայած մենք ագանադես կլանք բազմաթիվ խրախճանքներու, որոնք կգադարվին բահկի օրերուն։ Աշխատինք բահկի օրերուն, բացի սնունդեն մեր գյանքը գազմագերբել ավետարանի լույսի տակ, որպեսի ավելի հստակ երևա մեր սխալները։ Մեզի ամենաշատը գբաքսի անգեղձությունը, ինչին պատճառով շատ հաջող նաև սուտ կխոսինք։ Գիտենք, որ մեր սածը սուտ է, բայց կսենք թուրութենեն դուրս գալու համար, իրավիճակը հարթելու համար, գեղձիկը ծածկելու համար, ժամանակավոր աժան հեղինակություն ձեռք բերելու համար և 1001 դադարք բանի համար։ Մենք գիտենք, որ մեր ընտանիքի մեջ խնդիր կա, բայց վարբետորեն գծածկենք այդ խնդիրը մարդոցմէ, ցույց տալով ամբողջովին այլ բան։ Դա չի գրնար երկար մնալ թաքնված ըստ ավետարանի խոսքին, դե չկա ծածուկ բան, որ հայտնի պիտի չլա։ Միշտ մենք ոչ թե պետք է ծածկենք, այլ փորձենք ուղել յուրականչյուրս մեր սխալը, որբեսի մեր դանը մեջ մեծող երեխան իր ֆիզիկական աճի հետ միասին ձեռք բերե նաև հոգևոր աճ, ինչպես նաև քրիստոնեական դաստիարակություն։ Իսկ փոքրերը գտեսնեն դա, ինչ է այսօր ընտանիքներու մեջ երեխաներու դաստիարակության վիճակը։ Անոնց գերագշրող մասը դաստիարակություն կստանա, համագարկչեն և հերոստացություն։ Աստծո գադարյալ բարգևները, մեր երեխաները, ժամանակի ընթացքին գվերածվին դադարք անոթի, որում մեջ գլեցվին ամեն տեսակ աղբ։ Գանցնին դարիներ և մենք, ծնողներս, կգանքնինք դխուր իրականության առջև։ Մեր երեխաները հաշվի չեն առներ մեզ։ Ընդարինքներու մեջ գադարյալ քաոս կդիրե, և մենք չենք հիշեր, թե ինչ պայմաններու մեջ մեծած են այդ երեխաները մեր մեղքով։ Իմանալ ճշմարտությունը և չգործադրել առաջին սխալ քայլն է։ Ինչու մենք չենք կրնար ցերպազատվիլ մեր մեղքերեն, որովհետև ամեն օր խնամքով մեկ այլ մեղ կավելցնենք հինի վրա։ Նա ինք մեր առօրյա հարաբերություններուն մարդոց հետ և ամեն ինչ պարզ պիտի ելա։ Դարձյալ սկսինք շտկել գարձեցյալ մանրուկները, որոնց կարհամարհենք ամեն օր։ Օրհնյալ դեր, սորվեցուր մեզի քո արդարությունդ ամեն օր, ով նան ոսկեպերան հայրաբեդը կսե։ Աստծո, մեր մասին հիշելը որևէ այլ բանը չի կար, քան արակնության մեջ վարժվելու ճանաթիր վարկեն։ Իսկ մեզ մոռացության մատնելը որևէ այլ բանը չի կար, քան մեղքի մեջ հայտնվելը։ Բահեցողությունը գմաքրե հոգին, գվեհացնե միտքը, չափի ու հագագիշրի դակ կբահե գրքերը, գցրե ցանկության ամբերը, գմարե սերական գրագը և գվարե ճշմարտության լույսը։
Օգոստինոս Երանելի. Օրվան ընթերցվածք. Ելք 2:11-22. Շատ օրեր հետո, երբ Մովսեսը մեծացավ, գնաց իր ասկագիցներու, իսրայելացիներու մոտ, ագանադես եղավ անոնց չարչարանքներուն։ Նա նկատեց, որ եգիպտացի մը գծեծե իր եբրայեցի եղբայրները մեկուն։ Մովսեսը այս ու այն կողմը նայեցավ և ոչ ոք չտեսնելով, սպանեց եգիպտացիին և անոր թաղեց ավազի տակ։ Հաջորդ օրը նա տեսավ իրար հետ գրվող երկու եբրայեցիներու և անիրավություն ընողին ըսավ. «Ինչու գծեծես ընկերոջդ»։ Սա պատասխանեց, «Ով քեզ իշխան ու տադավոր գարկեց մեզ վրա, թե ինձի ալ գուզես սպանել, ինչպես որ երեք սպանեցիր եգիպտացիին»։ Մովսեսը վախցավ, մտածելով, որ եղերությունը հայտնի է դարձած։ Երբ պարավոնը լսեց այդ դեպքի մասին, բահանչեց, որ սպանեն Մովսեսին։ Մովսեսը պախավ պարավոնի պատճառով և բնակվեցավ Մատյամի երկրի մեջ։ Մատյամի երկիրը քալով նա նստեցավ Չրհորիմը մոտ։ Մատյամացիներու քուրմը ուներ 7 դուստր, որոնք գարաձեցնեին իրենց հոր ոչխարները։ Անոնք եկած էին չուր հանելու և լեցնելու ավազանները, որբեսի չրեն իրենց հոր ոչխարները։ Բայց եկան ուրիշ հովիվներ և աղջիկներուն ցերկ կշեցին։ Մովսեսը ոտքի ելավ և պաշտպանեց անոնց, չուր հանեց ու չրեց անոնց ոչխարները։ Աղջիկները եկան իրենց հոր հրակվելի մոտ։ Սա անոնց հարցուց. «Ինչու այսօր օրը ցերեկով վերադարձակ»։ Անոնք պատասխանեցին, «Եգիպտացի տղամարդ մեզի փրկեց այդ հովիվներու ցերկեն, չուր հանեց ու չրեց մեր ոչխարները»։ Հայրը հարցուց իր դուստրերուն. «Իսկ ով է նա, ինչու թողեցիք այդ մարդուն»։ «Արդ գանչեցեք անոր, որ հաց ուտե»։ Եվ Մովսեսը բնակեցավ այդ մարդու մոտ, և սա իր դուստր Սեպորային Մովսեսին գնության տվավ։ Գինը հղացավ, ձնավ որդիմը, որուն Մովսեսը Քերսամ անվանեց ասելով, «Ես բանտուղտ եմ օդար երկրին»։